ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի լրագրողներ, հանդիսատեսներ, ես սկսեմ հետևյալից, դուք շատ երեք ակնատես եք եղել Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի Նիկոլ Փաշինյանի խայտառակ հայտարարություններին, որում նա իր վրա միանձնյա պատասխանատվություն վերցրեց, թե դրա իրավունք չուներ, հայտարարելու Արցախը Ադրբեջանի մաս։ Նաև ականատես է եղել երեկո այն ուշ արդեն Արցախի Հանրապետությունից եկած պատասխանին, երբ որ Արցախի Հանրապետության ազգային ժողովի բոլոր խմբակցությունները միաձայն որոշում են ընդունել հայտարարություն, որով դատապարտել են Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունների կողմից այդպիսի արկածախնդիր վարկագիծը և աներկբա դանվանել են դավաճանություն։ Եվ դա իսկապես դավաճանություն է շատ պարզ պատճառով։ Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն իրավունք չունի Արցախը ճանաչել այլ պետության, մասնապես Ադրբեջանի մաս, քանի որ Արցախի Հանրապետությունը անկախացել է դեռևս 1991 թվականին, սկզբից սեպտեմբերի 2-ի հայտարարությամբ, հետո դեկտեմբերի 9-ին կայացած հանրաքվե։ Այդ ժամանակ գործող խորհրդային օրենքներով Արցախի Հանրապետությունը հրճակվել է անկախ պետություն, օրենքի տառին և օգուն համապատասխան։ Այնուհետև նա իր անկախությունը և դրանից բխող իր իրավունքները պաշտպանել է մի քանի պատերազմներով, դիմագրավելով իրենից 50 անգամ ավելի մեծ բնակչություն ունեցող ադրբեջանական պետության մի քանի ագրեսիաներին 1991-94 թվականներին, 2016 թվականին, 2020 թվականին և ագրեսիան շարունակվում մինչև հիմա ադրբեջանի պետության կողմից։ Ուստի անկախի Արցախի Հանրապետությունը և իր ժողովուրդը շատ հանգին ավճարել, մեծ ծանր գին ավճարել իր անկախության համար, և այդ անկախությունից հրաժարվելու բնականաբար որևէ մտադրություն չունի, և Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն իրավունք չունի փորձել մղել Արցախը Ադրբեջանի գիրկը։ Ավելին ձեզ ասեմ, Հայաստանի Հանրապետությունը իր ստեղծման հիմնադիր փաստաթղթով 1990 թվականի օգոստոսի 23-ի անկախության հռչակագրով հղում է կատարել Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդաների 1989 թվականի դեկտեմբերի 1-ի միասնական որոշման վրա, որով հրճակված է այդ երկու հանրապետությունների միավորումը որպես վերջնական նպատակ։ Մեր սահմանադրությունը իր հերթին հենված է անկախության հռչակագրի և այնտեղ հանրահռչակած համազգային նպատակների վրա, որոնց կարևորագույն երկուսը դա Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության վերամիավորումն է և հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումն է դատապարտում։ Ուստի այս ամենը մեր սահմանադրական կարգի հիմքում է, և ցանկացած իշխանություն, որը փորձում է Հայաստանի Հանրապետության անունից հրաժարվել Արցախի ինքնորոշման իրավունքից, դրանով քայլ է կատարում գործողություն և բնականաբար ապօրինի գործողություն Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի դեմ, որով նա ոչ միայն մերժել է, նա պետք է արգելվի, միարժեք աներկբա պետք է արգելվի։ Ավելին ձեզ ասեմ, երեկվա իր հայտարարության մեջ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը առաջի անգամ արդեն բացահայտելով հրաժարվեց ոչ միայն Արցախի Հանրապետությունից, այլև Հայաստանի Հանրապետության մյուս սահմանադրական հիմքերից, ինչպիսին է Հայաստանի Հանրապետության տարածքը, որ նա կոչում է անկլավներ, թե դա Հայաստանի Հանրապետության տարածքն է և Հայաստանի Հանրապետության վարչական բաժանման մաս են կազմում։ Հրաժարվեց փաստացի Արադ լեռից որպես հայության խորհրդանիշ այն հիմնավորման, որ Թուրքիայից ճնշում է գործադրվում։ Եվ այլն, այսինքն այս անձը փորձում է զրկել մեզ ինքնությունից, զրկում է մեզ պատմական հիշողությունից, զրկում է նաև ապագայից և ապագայի իդեալներից, փորձելով մեզ սարքել մանկուրտ, անդեմ, նյութապաշտ, վախկոտ և ողորմելի մարդկանց մի բազմություն, որ իրավունք չունի ազգ կոչվելու։ Եվ մենք բնականաբար չենք կարող հանդուրժել այդ դիկտատը։ Այս իշխանությունը փորձել է նաև մարդկանց մոտ անելանելիության զգացում ստեղծել։ 2021 թվականին մի կերպ ընտրությունները հաղթելուց հետո նա փորձել է ստեղծել այնպիսի տպավորություն, որ հայ ժողովուրդը պաշտպանում է այս իշխանությունների։ Եվ հայ ժողովուրդը ասելության կպաշտպանի ցանկացած գործողություն, որը կիրականացնի այս իշխանությունը։ Դա սուտ է, դա կեղծիք է, այս իշխանությունների վարկանիշը իր պատմական նվազագույնի մինիմումի վրա է հիմա գտնվում, և ավելին, այս իշխանությունները ընտրվել են
նախընտրական ծրագրով, որի հիմքում Արցախի ինքնորոշման ճանաչումներ եւ Արցախի դեօկուպացիան։ Հրաժարվելով սեփական նախընտրական ծրագրից, հրաժարվելով սահմանադրության պահանջներից, այս իշխանությունները կամ պետքասեփական քաղաքական ուղեկիցը հաստատեն նոր հանրաքվեյով հաստատության ստանալով ժողովրդի բացահայտ քվեն սեփական գործողությունների համար, կամ եթե նրանք դա չեն անում, մենք նրանց այդ հանրաքվեն կպարտադրենք։ Ուստի հենց այդ նպատակով մենք օգտվելով Հայաստանի Հանրապետության հանրաքվեի մասին օրենքի 13-րդ հոդվածի անձեռնացման հնարավորությունից այսօր այստեղ հրճակում ենք եւ սկսում ենք գործընթաց, որի նպատակը ի վերջո հանրաքվեն է Արցախի Հանրապետությունից հրաժարումը քրեականացնելու նպատակով։ Այդ հանրաքվեն փուլային գործընթաց է, առաջի փուլում պետք է տեղ ունենա ստորագրավակ, որբիսի դրա հիման վրա ազգային ժողով մցվի օրենքի նախագիծ, որը կկնում եմ քրեականացնում է Արցախի Հանրապետության ինքնորոշման իրավունքից հրաժարումը Հայաստանի Հանրապետության անունից։ Եթե այս ազգային ժողովը, իսկ այս ազգային ժողովը բաղկացած է այս գործող իշխանությունների կամակատարներից գալիչապով, ապա շուտնակ ունեմ մեծամասնություն, եթե այս ազգային ժողովը չընդունի օրենսդրական նախագիծը, մենք կգրանք հաջորդ փուլին եւ կփորձենք պարտադրել հանրաքվե, որպեսզի ի վերջո Արցախի եւ Հայաստանի Հայաստանի երրորդ հանրապետության հարցը որոշվի ժողովրդի միասնական կամարտահայտությամբ։ Եթե ժողովուրդը, որին ես խիստ կասկածում եմ, կողմ լինի այս իշխանությունների վարած քաղաքականությանը, մենք ստիպած կլինենք առայժմ ասենք հանձնել դրան եւ փորձել հետո փոխել ժողովրդի մոտեցումը։ Բայց եթե ժողովուրդը դեմ արտահայտվի, մենք կարծում ենք, որ այս իշխանությունը պետք է հեռանա եւ իր հեռանալով ճանապարհ բացի մեր պետության փրկության համար, որովհետեւ նորից եմ ուզում կրկնեմ, այնինչ որ անում է այս իշխանությունը, դա երրորդ հանրապետության գերեզմանապորի ֆունկցիա է։ Նա փորձում է հաստատության վերացնել երրորդ հանրապետությունը իր սահմանադրական հիմքերի հետ միասին։ Ուստի որպեսզի մենք հաջողության հասնենք, մեզ պետք է մեր առնվազն 50,000 արժանապատիվ եւ խիզախ քաղաքացիների աջակցությունը։ Մեր բազմաթիվ քաղաքացիներ մեզ դիմում են հարցելով, իսկ ինչ կարելի է անել այս վիճակում։ Պատասխանում ենք, կարելի է աջակցել մեր նախաձեռնությանը, գալ համապատասխան քաղաքապետարանների, թաղապետարանների, համայնքապետարանների, նոտարական գրասենյակների տարածք, երբ որ մենք սկսենք այս նախաձեռնությունը, բերել ձեր ստորագրությունը, որի հիման վրա օրենքի ուժով, սա սովորական ստորագրավակ չի, օրենքի ուժով մենք կարող ենք օրենսդրական նախագիծ մտցնել ազգային ժողով։ Եվ դա այն քաղաքական պրոցեսն է, որը մենք այսօր կարող ենք սահմանադրության եւ օրենքների շրջանակներում պարտադրել այս իշխանությանը եւ պայթեցնել այն միֆը, որ ոչ մի բան հնարավոր չի անել։ Հնարավոր է, սակայն մենք կարիք ունենք մեր քաղաքացիների աջակցության։ Ես այսօր սկսելով այս քննարկումը ուզում եմ հորդորել, կոչանալ եւ խնդրել սիրելի համակարգացիներ, սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը։ Այսօր մենք բոլորս Արցախը եւ Հայաստանի Հանրապետությունը ձեր քաղաքացիական դիրքորոշման, ձեր արժանապատվության, ձեր խիզախության կարիք ունենք։ Խնդրում ենք, ովքեր լսում են մեզ, ովքեր հասկանում են ինչի մասին է խոսքը, ովքեր պատկերացնում են կշերքի նժարների վրա ինչ է դրված, մի վարանեք։ Սա այն հնարավորությունն է, որով դուք կարող եք իսկապես ձեր խոսք ասել եւ ձեր խոսքով կանխորոշել մեր պետության ապագան։ Շնորհակալություն։ Պարոն Չալաբյան, մի փոքր հարց ճշտող։ Մեր հայրենակիցը, ով մեզ հետևում է հիմա, իրավունք ունի կարող է ասել, որ այն ինչ մենք անում ենք քաղաքականություն է, իսկ ինքն էլ չի ուզում քաղաքականությամբ զբաղվել։ Այն ինչ որ մենք անում ենք քաղաքականություն չի։ Սա գոյաբանական պայքար է։ Ես արդեն նշեցի, որ գործող իշխանությունը ձեռնամուխ է եղել Հայաստանի Հանրապետության կազմականմանը եւ նրա սահմանադրական հիմքերի կազմականմանը։ Եթե մենք հնարավորություն տանք գործող իշխանությանը շարունակել իր ուղեկիցը, Հայաստանի Հանրապետությունը մի քանի տարուց գոյություն չի ունենա։ Այստեղ կլինի տարածք այլ պետության կազմում։ Մեր քաղաքացիները պետք է հասկանան, իրանք ուզում են ապրել սեփական անկախ հանրապետությունում, որը ունի սեփական ազգային դիմագիծ, թե դառնան այլ պետության վասալական ենթակա տարածք։ Իմիջած երբ որ ես ասում եմ այլ պետության, մեծ հավանականությամբ խոսքը գնում է Թուրքիայի մասին, որովհետև այս իշխանությունը նաև իր գործողություններով դուրս ամագում Ռուսաստանի մեր տարածաշրջանից եւ մեծ հավանականությամբ մենք կդառնանք Թուրքիայի վասալական տարածքը։ Այսօր ընտրությունն է գնում ոչ միայն պարզապես Արցախի մասին։ Ընտրությունը հայկական պետականության գոյության եւ չգոյության միջեվ է։ Սա քաղաքականություն չի, սա գոյապայքար է եւ մենք դրան պետք է վերաբերվենք որպես գոյապայքար։